Վրաստանում ձերբակալել են Միխայել Սահակաշվիլիին Վրաստանի նախին նախագահ Միխայել Սահակաշվիլին քիչ առաջ ձերբակալել են Վրաստանում եւ տեղափոխել քրյա կատարողական հիմնարկ։ Տեղեկությունն անձամբ հայտնել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին, ով հստակեցնելով թե որտեղ են ձերբակալել նախին նախագահին, հիշացնենք Վրաստանի նախին նախագահ Օդեսայի նախին նահանգապետ Վրաստանում հետախուզման մեջ գտնվող Միխայել Սահակաշվիլին այսօր առավոտյան Facebook-յան իրաջում դրել էր՝ Բարի լույս Վրաստան, 8 տարի անց արդեն Վրաստանից։ Օրեր առաջ էլ նա հրապարակել էր Կի Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին անդրադառնալով Սահակաշվիլիի հնարավոր այցին ասել էր, որ վերջինի ժամանելու դեպքում որևէ մեկը չի կարողանա խանգարել նրա ձերphpակալությանը, իսկ եթե նույնիսկ խանգարեն, կհայտնվեն բանտում։ Վրաստանի ՆԳ փոխնախարար Ալեքսանդր Դարախվելիձեն հերքել է լուրերը, թե Սահակաշվիլին գտնվում է Վրաստանում, նշելով, որ նա չի հಾಟել Ուկրաինայի պետական սահմանը եւ չի մտել Վրաստան։ Սահակաշվիլին արդեն մի քանի տարի է հետախուզվում է վրաց իրավապահների կողմից, նա մեղադրվում է միանգամից մի քանի հoldvastներով պաշտոնական դիրքի չարաշահման հետ կապված։ Նշենք, որ Վրաստանում վաղը հոկտեմբերի 2-ին կայանալու են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Սահակաշվիլի հիմնադրած Միացյալ Ազգային շարժումը եւս մասնակցելու մեջը բացի այդ зерկվելը վրաստանին քաղաքացիությունից ընդունելով ուկրաինայի քաղաքացիություն խախտելը երկ քաղաքացի լինելու սահմանված կարգը սահակաշկելին վրաստանի նախագահը ընտրվել 2003 եւ 2007 թվականներին նա վրաստանից հեռացել է 2013 թվականի նոեմբերին եւ այդ ժամանակից ի վեր չի եղել հայերենքում թեև բազմիցս հոստացել է դա անել 2015 թվականին նա зерկվելը վրաստանի քաղաքացիությունից եւ արդեն ավելի քան 6 տարի ուկրաինայի քաղաքացի է Սադկի voskuhank-i het kapvats ais bololan shat uzhagh kazmakerpvat sadrank er Hayastani Hanrapetutyan ishxanutyunneri dem ustikoch emanum vor Mane Elbakyani karevor kocha ishxanutyunnerin Manel Bakyan-nir Facebook-ian ejum գրառումը կատարել, որտեղ մասնավորապես ասվում է, հետևյալը. Սոդքի ոսկու հանքի հետ կապված այս բոլոնան շատ ուժեղ կազմակերպված սադրանքեր հայաստանի հանրապետության իշխանությունների դեմ, բնականաբար անդիմություն ասվածները նաև նման քայլեր են գնալու եւ պիտի պատրաստ լինել եւ պատշաճ կերպով լուսաբանել այն ինչ է կատարվում այս օրերին։ Քաղաքացիների ញարթերը շատ անկայուն վիճակում են հասկանալի պատճառներով եւ դրանից փորձել են օգտվել անհայրենիք, անսուր, ազգից վրեժ լուծելու ցանկություն ունեցող ուժերը հետևաբար իշխ ուննեմ հնարավորինս շատ խոսալ ժողովրդի հետ ներկայացնել իրավիճակը երբեք ու երբեք պետք չէ կտրվել եւ հեռանալ այն ժողովրդից ովքեր ձեզ ընտրել են այսքանը սա 2017 թվականին արված վերլուծություն է 2017 թվականին արված վերլուծությունը ֆինանսավորված այն ժամանակ գործած իշխանությունների կողմից ինչсаվանդ դիմությունը չի ֆինանսավորի, սա իշխանությունն է ֆինանսավորի։ Աստայդը քրիտիկական ինքնակառուցվածքների զարգացման տեսակարար կշռով Հայաստանի Հանրապետությունը պայմանական միավորներով 10-1 հաշվով զիջել է Ադրբեջանի դեր 2017 թվականը։ Սա Իշխանական ֆինանսավորման արված վերլուծություն է։ Ընդ որում այս հաշվարկի մեջ հաշվի են առնված էլեկտրակայանային էներգետիկ համակարգը, տրանսպորտը եւ սպառազինությունը։ Եթե սրանք ներառեն, այս հարաբերակցությունը դիներ 20 1։ Հաջորդը։ Ուզում եմ այս վերլուծությունից եւս մի անդրադարձ առնել։ Հայ էլի նույն վերլուծություն։ Հայաստանի հանրապետությունում ռազմարտունաբերական համագործակցը սկսեց ձևավորվել մյայն 2016 թվականի ապրիլից։ Այդ ժամանակեր որ օրենսդրությունը ընդունվեց ինստիտուցիոնալ տեսք ստրվեց։ Ադրբեջանից 11 տարի ուշացումով։ Կառուցվածքային Arrow-ով ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտը նախարարական մակարդակով Հայաստանում կազմավորվել է մյայն 2016 թվականին։ Հաստ Ադրբեջանից 12 տարի ուշացումով։ Բարձր տեխնոլոգիաների ոլորտը Հայաստանում՝ի տարբերություն Ադրբեջանի, նախարական մակարդակով 2017 թվականին տակավին ձևավորված չէր, ինչդեռ Ադրբեջանին 13 տարի առաջ այդ ոլորտում նախարություններ ձևավորված։ Եվ 2017 թվականին Ադրբեջանը ունի երկրի ուղի ծրում երեք արբանյակ Կոնցից մեկը հետախուզական, որը գնել էր։ Այո, Ադրբեջանը հետախուզական armenian-ակեր գնում, իսկ Հայաստանի իշխանությունները գնում են հողամասեր, հունական քղզիներում, եվրոպաներում, ենտեղ որտեղ հնարավոր է։ Եվ ուրեմն պետք է արձանագրել, արձանագրել, որ մենք Պիտի ասեն, որ այո, նրանք տանուլ են տվել պետության ինստիտուցիոնալ կայացման հարցում պետությունը վերածելով մի մաֆիոզ կառույցի, որը խամում է հայաստանի կենսական միտոսները։ Ու այդ մաֆիոզ կառույցները ոչ թե այսօր իրենց շոշափուկները ունեն ամենուր։ Սկսած դատական համակարգից, վերջածած ցավոք սրտի, ոչ մի անգամ մենք տեսանք era konkret yerevutnere zinvats ujeru u menk petk ardzanagrenk vor menk krivenk tvel andem ait 20 amya davaçanutsyan andem ait 20 amya kapitulyatsiei bats nuynis bun krvii yev pateraz mi zamanak nranq pashmanelen in irens partuttsune mer hassein hnaravorinits barser goralov davaçan որ իրենց դավաճանությունը խողարկեն։ Մեր հնա, հասցեին հնարավորինս բարձր գռռալով կապիտուլյант, որ իրենց կապիտուլացայից ուշադրությունը շեղեն։ Կապիտուլյանտը դուք եք, դավաճանը առավել եւս։ Ասում եմ 20 տարի Հայաստանը թալանած իսխաց էլիտային։ Իսկ մենք ամեն օր երբեմն կենաց մահու կռիվենք տվել Ձեր կապիտուլյացիայի եւ դավաճանության դեմ եւ ոզում եմ այդ բարձր ամբիից հայտարարել, որ շարունակելու ենք մեր պայքարը, մեր անմնացորդ ու նվիրական պայքարը հանուն ազատ, հզոր երջանիկ Հայաստանի։ Ու մենք հիմա հենց հիմա Հայաստանի հարապետության ժողովրդին Հայաստանում Արցախում Եվ սփյուռքում ասում են ուղիղ ծիրելի ժաբուրտ չհուսատվեք չվհատվեք դուխներդ տեղը գլուխներդ բարձր որովհետև այո Հայաստանում կա ապագա Հայաստանում ապագա կա Արցախում կա ապագա Արցախում ապագա կա Հայ ժողովուրդը ունի ապագա եւ մենք միասին կերտելու ենք ազատ երջանիկ եւ հզոր այդ ապագան։ Շնորհակալություն։